Yes, Paraote. Anhor yevot lo yevot fuin sirpo. Amen. Hayr ben vore ginses sur pievici anunko, yegesse arkayutyunko, yevicin dampko vorbes hedin sevepri, ızhats mer hanabazot dur mez aysor, yev tog mez izbardis mer, vorbes yev mek togunt meroz bardavanats, yev mi danir izmez ikortsutyun al pilyaz mez içare, Zikoy arkayutyun, yev zorutyun, yev park, Havidyan, Savidyanits, Amen. Ուրեմն ամփոփ վերակառում ենք սերի ժողովուրդ անցյալ մեր դասախոսությունեն, ինչպես անցյալ մի քանի շաբաթներում մենք ասած էինք, բադարակը աստվածաշունչի էջերեն սկսյալ երկու բաժիները կպատլանար, բադարակ պանի կամ խոսքի կամ պաստիերակչական կամ կարոշչական, ապա բադարակ սուրբ հաղորդության, և այս գազմը մեր եկեղեցին բահերը մինչև այսօր. Անցյալ շաբաթը սկսանք ուսումնասիրել մեր եկեղեցու աղոթներն ու շարականները և երգերը, և ասենք, որ հիմա այսօրվա բադարակի մեջ առաջին բաժինը կոչվի բադրաստություն, ասենք նոր մասն ներառված է մեր բադարակի մեջ, մեր բադարակներ առաջին բաժինը որ է բադարակ խոսքի կամ բանի, ապա բադարակ հաղորդության, այդ բադարակ խոսքի բաժնի առաջ մեր եկեղեցու հայրերը, երբ որ գավ հաստատվեցան լատին և կաթոլիկ եկեղեցի հետ և ուրիշ եկեղեցիների հետ, այս բաժինը ներմուծեցին, որ կոչվի բադրաստություն, և արագ ձևով նշենք, ինչ անցյալ շաբաթ մանրամասն ուսումնասիրեցինք, բադրաստական բաժինը 4 ենթա մասերը կպարգանա, առաջին մասը բանն է, սկեստավորումն է, երբ կանամ և սարգավակները ներս կմնար ավանդանում, և այնդերը սկսին սկեստավորվի բադրաստվելու համար սուրբ բադարակին, և անդրադարձան ինչու սկես կհակվինք, որպես հոմանիչ մեր նոր էյության, որ մենք ստանանք մգրդությունով և մեր հավատքով ի Քրիստոս։ Երկրորդ ենթաբաժինը բադրաստության կոչվի լվացում կամ մաքրություն, բադարակիչը առաջի ենթաբաժինը վերջանալուն ելել է խորուրդ խորին երգով և գաստի միջև ադյանի մեջտեղ, խորանի առջև, անցյալ շաբաթ ասինք, որ խորուրդ խորինը սկիզբը չէ բադարակին, խորուրդ խորինն առաջ է, որ բադարակիչ և սրագավակ սաղմոսներ գարտան, աղոթներ գարտան, որոնց մասին անկատարցանք անցյալ դասախոսության մեջ, և աս ենթաբաժինի վերջավորության խորուրդ խորինով բադարակիչ գենետուրս և ուկար մեջտեղ ադյանի մեջտեղը։ Երկրորդ ենթաբաժինը, որ լվացումն է, կսկսի ֆիզիկապես բադարակիչ իր ձեռքը գլվա, նորեն ասինք, որ կանան դեռ չունի իր ձեռքերը լվալու, բարձրապես ուզեմ ես բոլորիս հիշեցնեմ, որ Քրիստոսի սեղանի շուրջ հավաքվելի առաջ մենք պետք է մաքրվենք, սրբենք մեր հոգին, մեր միտքը, մեր մարմինն անշուշտ նաև, որպեսզի Քրիստոսի սեղանի շուրջ արժանանք ծառայելու։ Խորհրդանշական այս արդայությունը ձեռքերը լվալարեն երկը կհանան բադարակիչ կդառնա ժողովրդին, և ժողովրդին խոստովանի իր մեղքերը, որ շատ գեղեցիկ բահն է բադարակի մեջ, ոչ թե միայն խոստովանի, այլ գսե աղաչեմ ըստ ձեզ, ես ձեզի աղաչեմ, խնդրեցեք Վասլին Աստուծո ստողություն, դուք աղոթեցեք Աստուծո, որ ասված ինձի ները իմ մեղքերս, և աննելերը ժողովրդի անդով մեկ մգենա թիմացի բադարակիչին, թանաբես առաջնոր ծրպազան հայրը կամ ուրիշ հոգևորականը, և գսե աղոթնը, ողորմեսի քեզ մարդասը, թող ասված ողորմեք ու մեղքերը, փոխադարձաբար բադարակիչ ինքը գործնե ժողովրդին, ասելով թող ասված ձեզ արի ներեցել մեղքերը, և դա ժամանակ աբաշխարելու և կորձելու սպարիս, և այդպեսով ժողովուրդը կմաքրվի իր մեղքերը բադարակիչի օրհնությամբ։ Եվ ապեսով երկրորդ ենթաբաժինը վերջանալու է, սկսինք երրորդ ենթաբաժինը, որն է մուտք ի խորան։ Նորեն ասինք, որ անշուշտ բարձ աստիճանները մեկանյալ կբարձրանանք, բայց եկեղեցի և հավատացյալները, որ մուտքը կարևոր է, որը մենք գտնենք ոչ թե բարձ դեղում, այլ գտնենք մարդկանց կավարան և հեշտակած բնակարան, մենք գտնենք ադլերը, ուր ասված ներկա է։ Անդրադառնալով մեր եկեղեցու հայրերը երկու սալմոսներ առաջ քաղած են աստվածաշունչին, երկու հատնար հին գդագրանի մեջ դաջալ մտնալու, դամասուզո հին դաբանագի դոնը
gadarelu taporneru samosnerum arachin gsisi avagetsay karderamenan yir zarayetsek yarun ulakhutyan men kegatsen bashtamunki bashtelu zarayutyan men nevadan ke zarayel Kristos ir seranin derevapar sagavak doch yergu sagavakner pokhni pokh jovutin vor yegek tvam yasna par avagel partsatsar khosin yev astzo zarayin garevor oster mer sagavakter aspan esen ulakhutyan որովհետև իր գոչ դեն երբակայ մեմ քեզի հրավիր էս եգեք մեր դունը ճաշի ամիջավես միսես ֆոս դեռ ցուն դեչուն որ այս ցարավարտները պետք է ուրախ սրձով եւ փարս ցանոսեն աղավագեցեք ար դեր ամեն այն երկիր ցարայեցեք յար նուրախությամ գոչ դեն գոր որ ժողովուրդ միանան իրենց եւ ցարային աստծո երկրորդ ցամոսը որ ցամոս 36-ն անդար գարտացվի փուրվարագի սարգավակի եւ բադարակիչի միջոցով միջև Այս ցավոսը մասնա խոսքն ասած շաբաթ երեսին որ ցավոսի մեջ կարևոր համարներ կա մդից արացի սեղանու աստուծո առաստված որ ուրախ աննես մանկությունի արդեն գիշվի խորանը գիշը որ ես հիմա դիտեմ նա աստուծո սեղանի արջը նա գիշվի հրեշտակած բնակարանից եւ մարդկանց խավարանից այստեղ որ մենք հիմա գնում ենք հրեշտակները գտնակի եւ մարդերու մեղքերը գկավի ինչու համար որը Քրիստոս հոն գիտա, մենք Քրիստոսի ներգայության մեջ գտնվում, երբ Քրիստոս մեզ գնի մաքրե մեր մեղքերեն։ Բարակիչներ գսե Իլիարն սուրբ երի հարգես, մտնանք մենք հիմա սուրբ լերը, Իլիարն սուրբ, որը մեր սագալապտեր եւ քահանան վեր գելնեն, բարս փեմը չեն բարձանալ Թադրոն կամ Թամը ներգայացնելու, անոն գբարձանան Սուրբ լերը ու աստված եւ աստծո քահանը գաբիդիլան։ Անոր համար էս եթե որ մենք բադարակիչը եւ սակավակները բարձ գոշիկներով կամ ինչ գիտեմ Թիմբերլանդը ուտերով դեր չեն բարձնա, մենք գնենք հադուկ հովատապներով, որ միան իրենցի համար զերված է եւ բադարակիչ դեռ դասելիս հովատապ կան, որովհետեւ ծարաները իրենց դիրոջ կծարայեն ոդկերին փոբիկ եւ ոչ թե գուչի եւ այլ գուչիներ հատված։ Անորմալ է որ բաղ գաստի սուրբ հավոքություն բادرացնելու բادرակի ճիլ հովատապ գանեն։ Այսօր մասին խոսած են անցյալի մնաք երթալ YouTube-ի մեջ դիտել մեր նախին դասախոսությունները, բայց արագ միջեստնի որ ասված Մովսեսին ղանչեց եւ Մովսես մոդեցավ ադվայրին ուրիշ ասված ներգայել, ասված Մովսեսը հանե գոշի գետ։ Դեված հողը որ բրան գնա սուրբ է։ Ես խոն ներգայեմ։ Եվ Մովսես իր գոշի դանեց վերջ մոդեցավ ատ սուրբ վայրին։ Եվ մեր հայրերը ինչ մանրամասն ու մանրագրգիր ուսումնասիրած ասված շուրջը, որ նույն բանը մենք այսօր կործած ենք, որ խորան ու գպարձանան։ Բարձ գոշիկով չենք, հիլար վերջներ գմտնենք լիարն սուրբ, հարգի սրկության և մարդկանց կավարան և հեշտակած բնագարան գմտնենք։ Այդպեսով երրորդ պաժինը վերջնա, չորրորդ ենթապաժինը հարաճատությունը ոչնի, որն է իրավես ֆիզիկամես պատրաստություն, ասան փոքր բաժինը ոչնցին պատրաստություն, այս բարակային հաց երկինին պատրաստին, եւ անոր համար բարակյուրը գոցե, որը շատ շարժուններ դրան, որան երև, ոմանք բարակիչի հապուստը քիչ դեր պատրաստեն, ոմանք քինին դերեն միսը ցիգի դերե, միսը հաց դերե, ոմանք երև եթան խոսի դուրա չունի չլա, բայց արոն որոնք իրեն ինչ է միջակը, պետք է արագ արագ շարժվի մենք միշտ փորձար պիտի կրեմ, որ այդ բադարակից գլանի հացը պիտի օրտնե, քինին պիտի օրտնե, սիգիի մեջտնե եւ փորձարով խնդարի սիգիը։ Այստեղ որ ասինք բադարակիցը որ գործեն հաց եւ քինին դսե, հիշադակ դիարն մերո, այսինքն այս մենք կգադարենք հիշադակի Հիսուսի Քրիստոսի եւ հիանալի գաբը կստեղծենք Հիսուսի փոսկերը որքսե այս կգադարեցեք իմ հիշադակիս։ Ահա ամեն գիրակի որ մենք բադարակի ուտանք, մենք ուրախ սրտով գիրակորձենք գդարենք մեր դիրոջ եւ մեր քրչին Հիսուսի Քրիստոսի հրահանգ որ գսե այս կդարեցեք իմ հիշարակիս սեղանիշու չավակեցեք հարցի քինին օրտնեցեք եւ այլ հարց եւ քինին դիլացի զամար իմ մարմին եւ աղին եւ առավ առ եւ հաց գործտե եւ որ քինին գործտե գսե ի հիշադակի դիարը մեր ասին մենք այս գործտենք ոչ թե որ մենք սիրենք հաց եւ քինին ուտել ոչ թե որեմ ազգային ավանդությունն է, այլ որովհետև մեր Հիսուսը մեր դերը մեզ հիսավ այսպես էր, եւ մենք իր հիշադակին գավաթին եւ այս գիտալ ենք։
Այս ամեն նար վերջի ենթակային դե բադրաստության որ գործարարս ակտիվն ալ գեվեչը ավակ սարգավակը միան ինք իրավունքունի սիգի հրդանն է որը մեջ հիմա գա քինին եւ հացը ձած գված եւ որ բադարակի ջին ձած գե խորան սիգի անցնական արսի թակավորած թակավորության սամոս ուղարտա սամոսի 83 եւ թակավոր յաց վայելչություն սկեցա որ սիգի մեզի համար Քրիստոսի քահն է որուն վրա որ մեջ մի բազմի ներդեր իմանով եւ արդեն եւ այդ սիգի շատ զսուշությամ ցարգավակ գաններ կամ քանան դիտնե խոշի մեջ որոն դիտնա միջև երկրորդ բաժինը բադարակին որն է բադարակ հաղորդության հիմա մենք սկսենք առաջի բաժինը որն է բադարակ խոսքի կամ բադարակ քանի կամ ծածկագրական բաժինը այս բաժինը մեր գերեզին գոչե ջաշուժամ քիչ մա դժվար է հասկանալ ինչու ջաշուժամ որովհետև աս ժամերուն որ ընդհանրապես ժամը 11:15 լա եկեղեցին գդարել ջաշու արարողություն եւ աս ջաշու արարողությունն ուներ իր սալմոսները իր երկերը ոմանց աս սալմոսները ոմանք մտած են բերբադրակի մեջ մա դի տեսնենք այսօր երևաբար քանի որ ջաշու ժամանակն է ջաշու արարողության բաժինն է աս բաժին որ կոչենք ջաշու ժամ անգլերեն կամ հունարեն գոչվի սինաքսիս Synaxis volgenshanake havakuit antsvishelu amar havakuit donelu amar pam gam antsva paramayte vava vartanas donne as kisher synaxis kla est hunagan parin davakvik vartan hishelu yev ir et ir nahadagneren yevorgisvi badaraki synaxis anshush medegatsenk hishelu kristosi voran sab as kadaretsek im hishadagis Ռուսերով սովոր գոչվի եւ այլն ուրիշ բարերական բայց ցանցաթարնա համոց ուրեմն բադարակ խոսքի կամ բադարակ քանի գսկսի խնդարգությամբ վարակույրը գծածվի արդեն առաջի բաժին բոլորովին լրացած է որն է պատրաստություն հիմա գսկսինք ինչ որ հին օրերուն փուն առաջի բաժիններ բադարակին որը ինչպես ցեզանցի շապատսի մենք ունենք 10-րդ, 11-րդ, 12-րդ տարու մեկնություններ, բացատրություններ բադարակին, որոնց մեջ խորուտ խորին չկա, ոչ այլ սկիզբի բաժինը կա։ Բադարակ գսկսի օրտնյադեր եւ շարական եւ սուրբացված։ Ուրեմն այդ առաջի բաժինը նոր արեց, եւ ասեմ նոր 10-րդ, 11-րդ տարուն արեցած է։ Այդի առաջվա մեր բադարակ գսկսել այս բաժինով, ջաշուժամով։ Եվ անշուշ գսկսվել խնդարգությամբ, բադարակիցը գխնդարգե խորանը որում լա քրիստոս պիտի քասի գիհով եւ նա խնդարի ժողովուրդը որ հավաքված են սինաքսիզը հավաքված են միասին որ հիշեն քրիստոսի եւ գդարեն բադարակը հին օրերուն նստարաններ չկային կովիդի ժամանակ նստարանները քիչ են բաշդված են մերեգեցի մեջ ժողովուրդ գենային դամ ձունգի գուկային դամ երկրբակային երեսին քեդին գտնել դամ ոչ կարևոր բայերուն, այսինքն եթե կարոզն է, գտածնային, քերին ինվեստեն, մարդիկ իրենց բարձերը գտնեն, եւ այդպես նստարաններ մենք առած ենք արևմտյան եկեղեցին եւ ցեվով ոմանց համար հայերուն դարձել է թատրոն։ Գրեսի ոչ ոչքի եւ մեր սիգարը տպագասերեն ցաման։ Բայց մենք պետք է հիշենք, որ մենք իգած են Քրիստոսի ներկայացիա մեջ լալուսերներ, ոչ թե նստին եւ դիդենք բանը։ Եթե գիշեք մեր սահմանումը լիտուրգիա ձեզ սինք լեյտոս ուրգիա ժողովուրդ եկած են աշխատելու ծառայություն մենք եկած են որ աստծո ասենք հիմենի ադոնայ ահավասի գամ ես իսուս ասվազամայր ես ալ վեշտագին մենք ավասի հոս ենք քեզ ծառայելու համար ադե հավաքույթ եւ ոչ թե թատրոն մստինք netflix դիդենք բադարակ մոր ամեն գերի դիդնի մի բանը բարեբախտը բար մեր երկչախում բը կոնե լավ գերքի շարականները ոմանք երկչախում նրանքան պրոֆեսիոնալ չեն ուրեմն ինչ է ինչու կան ամենը մենք ունեցի կան որ քրիստոսի ներկայության մեջ են նա հիմա հին օրերում բադարակիչ դիչներ var եւ ժողովրդի մեջ են նստել եւ փորման դնել վերսատար հիմա պետք է քարագուսի ծեմ մկանը որ այդ նստարանները կան ասի արիթ ներսերենը որովհետեւ բադարակիչ միջտան վեճ վեր բի դիել է քրիստոսի սեղանի աչք մեզ բի առաջնորդել Անոնք այս բադարակիչը հավատացյալի կովենանսնի ժողովուրդ իրեն գսեն հիշես ճիր եւ զիս
Arachi amma karina suzo. Inzi al hişe, hişe çir çiyove kraparı. Hişe çir yevzis, naev inzi hişe. Arachi amma karin astuzo. İnci al hişe astuzo karnugi arçev. İnçu karnug gursam gişek anzar şapat hosetsank. Որը Քրիստոս ցարծավ Դավիդենական անդեջ հավեժ զոհը մեր մեղքերու համար ինչ որ հիմը դրա մեջ կար կամ կարնու գզոհի Հիսուսը ավատ կարնու մեզ համար եւ ապար բադարատի մեջ Հիսուսին գիշենք որպես կար նաստուզո կամ կար նաստուզո աստուզո կարնուգը բադարակի սկիզ պետե գիշեք անցար շապատ եւ որ բադարակի խոստովանի ժողովրդի ամնով առաջնորդսը հիշես չիր եւ զիս առաջի ամա Karin astuzo. Yevol verelas inzi işe azzo karnugi arçel. Xındar butyuna hin sovorutyun mene men khosan anor masinar ansal nisterun dajari mech khun gvarein khun ugagi ver gella yev zhovurt gavadainat khun ge irens avotki parer ver ge parsanan anor var mish avotki mech het gabaz yev xındar butyun yev meri getsin nuy panik sharunage. Taporu gitarnaya geçti şurç ramzovur timiçe ve veç vergelle. Aşağıdan şaraganlı geri kesvi, borne tapori şaragan. Aş şaraganı, artık sahmanım o şaraganlı şarage, yek mı bor gabvaz et sayneru het, mer geçin ut sayneru ni, yavaş ut sayneren ammen giragi mek sayn mı gina? Hele vapar ad giragi niç vur saynerla, ad saynov geri kesvi şaraganı tapori. Entarabes մեր եսրի մեջ Փարեխոսության շարագան երկեն Թափորի ժամանակ Հերակլյան շարագան մնե Փարեխոսության Մորքո եւ Գուսի ով Քրիստոս կո մորդ եւ Գուիս Մարիամի Փարեխոսությունով ընդունի մեր հիմարվա աղոթել որ մենք քեզ պիտի ներգրավենք եւ վերջը վերջավորության գերեցիկ համար դու մգա Kişvi, Markarener, İçmez Anon Khum, Madutsetsin, Abraham եւ այլն, այսօր մենք հավաքված ենք առանց արյունի մադաղ դալու, զոհ դալու քեզով ասված, ինչպես ապել նրավ, Աբրահամ նրավ, Իսահակ նրավ, բայց այս անգամ մենք կգալարենք առանց արյունի զոհ, որը Հիսուս ինքն արդեն զոհ դարձավ մեզ, եւ անոր հետ քեզի գումադուցենք խունք, խումբ նվարենք քեզի, ով դեր ասված. Միևնույն ամենայնիվ բադարակիչը իր աղոտ կգարտա գարջ աղոտքը որն է խուն մատուցանեմ առաջի քո Քրիստոս ես խուն գնեմ քո արչեվդ օ Քրիստոս փրումն հոգևորական հոգևոր փրումով ընդալսա իսուր փեգնային է դիմանալի քո մատուցարանդ ի հոդ անուշից ընդունիր ասի որպես անուշ հոդ քու յեգնային խորանի մեջ որը ասված հավիդենական իր յեգնային խորան ունի իր քահը ունի բայց անգամ մեզ գսե որ բադարակին մեր մեջ գուկայ է մեր հետ ներկա գնամ արաքիա արմես փոխարեն մեր խնդարկության փոխարեն ղրգե մեզի ըստ շնորհս եւ ըստ բարգեւս հոգուից սրբո սուրբ հոգի շնորհները եւ բարգեւները ղրգե մեզի ան ինչ որ մի փոխատրեն հացը քինին որ մենք մեր ցերքերով պատրաստած ենք թեպի մեր փրկչի մարմնի եւ արյան Եվ քեզ մանուցանեմ սփարես ընդհոր եւ քեզի փարկուդան հոր եւ որ թվաժ մի միշտ այդ անձանց ամեն։ Այսպեսով բադարակի չփորվարելով գտնա ժողովրդի շուրջ եւ վեր գելը թեվի խորան։ Դիվերջանա խնդարգության բաժինը։ Ասեմ որ ժողովրդի մեջ վերջերս նոր փաստություններ կամ ժամանակագից փաստություններ կա, ոմանք գնոմանցնեն Հիսուսի բադարակիչի վար իջնելը եւ ժողովրդի մեջ մտնելը որպես Հիսուսի աշխարհ կար, այսինքն իր քահեն Հիսուսի չավ եւ մտնեցավ ժողովրդի մեջ եւ կարոզեց օրենաս Թափորը նաեւ մեզ գիշեսնե Հիսուսի զոհաբերությունը որով ան իր քահը ցկեցի եկավաս մեղավոր աշխարհի մեջ մեզի փրկելու համար Երկրորդ ենթապաշինը աս բադարակի առաջի բաժնին գոչվի ըսկիսպ նամ ենարքսիս ունարնով ենարքսիս կմանակ գնշալագե մուտք կանի որ բադարակի չգմտնե
Orana yev giskisi aralıkçuna giderek asi COVID-i hazarçı çılaknak. Yani virüsleri sizi çağırsın artık. Yefor vergel labadarak hiç arten ne çakum kışarnage gam tıblas tas kışarnage yerkel açşaragan pare hosutyan mi çavol badarak hiç verelle. Hişenk bol mer zesi meç ga pajinler olantan kam hossam gam mikanş bas hossam bolons dubadar ne barzabes jovurtu hokevor nerşinçum nerşinçe mi çavol at kordz gadarvi. Asi megnu megne şaragan gerkesvi aşuş imastalic pare runi բայց նվադան է բադարակիչին արդոնել, որ իշտանվարը կար է և վեր ել է։ Երեմ ապար ավելորդ է, որ բադարակիչը վեր ել է, հասավ վերը, ավելորդ է, որ թմրաստաս ուրիշ 4-5 դուն երեկ է շտա, որ հասել է բադարակիչ արդեն, վերը հասավ, բետի եկ գեն հանշուշտ պրոֆեսիոնալ երաժիշներ, բետի շարունակեն քոնե երաշտական նախատասությունը վերջանալ եւ վերջ գնալ։ Ասպաժնի երկրորդ ենթապաժնի առաջի մասը հայտարարություն մնե։ Բադարակիչը գաստի ճիշտ սեղանի խորանի առջև եւ բարձացան շնորհակալություն։ Պարկասում էր սագավակներ մեզ կոգնեն։ Որենց բարդականություն է, որ մեզ սարգավակ, անոնց մասին արկոսեցանք։ Հազիվ վեր գասնի, բադարակիչը գհայդարար է, որդնյալ տակավորություն են հոր, և որդվո և օգվույն սրպո, այժմ և միշտ և ավիդյանս, հավիրենից ամեն, տովաստուծո իշխանությունը, տովաստուծո տակավորությունը, տովաստուծո զորությունը, օրդնյալը լա, ասված, հայր որդի և սուրպոքիր, հիմա և միշտ և հավիդյանս հավիդենից ամեն։ Ձևով նբադարակիչ գիրիշեցն է հավադացյաններուն, որ մենք հիմա հավակված ենք, աս բահը, աս հավակը արդայդություն մեն է աստուծո արկայություն են, որ մենք հեգած ենք ազոն երկայության մեջ ընդանու համար։ Ուն որ ասված է, այնտեղ է իր իշխանությունը։ Եթե ասված Քրիստոս հեգած է մեր մեջ այսօր մեզ հետ լալու համար, ուրեմն Քրիստոս այստեղ լալով այս գնե իր թակավորությունը։ Ես ամեն օր անանք պաշալով չուր չեմ կներ, բայց։ Լա, ուրեմն, այդ հայտարարություն կարևոր է սիրելներ, նրեմ, շատերը ինչպես որ նոր մնդակ կադրոն բիսկսիք հայտարարվի, եկած եք դիտելու ասինչը։ Այս բարակային բադարակիչ մեզ բոլորիս հիշեցնե, որ մենք եկած ենք այստեղ, ու որ Քրիստոս ներգաղվիլնա, հերևաբար մենք եկած ենք մասնակցելու աստուծո թագավորության մեջ։ Եվ իսկապես, եթե հոգինիս, մտքերնիս, սիրտերնիս մաքրենք, և մտքերը կենտրոնանան խորանի վրա, աղոտներու վրա, սիգիգի վրա, իրապես բահ մնանան գսկանք, որ այս աշխարհին դուրս ենք մենք, որև Քրիստոս ներկա է, եթե արիդ դանք, որ Քրիստոս ծիպչի մեր սիրտերուն, հոգիներուն և մտքերուն, մենք վերանորոգվինք, կմաքրվինք և կստանանք Քրիստոսի խաղաղությունը։ Աս հայտարարության ետքը, թեր երկրորդ ենթապաշտի մեջ, սագավակները կամ տրասած երկենչ, որ կգոչվի ժամամուտ, այսին ժամ մտնալու է, եթե մտնալու հայտարարությունը, ասալ ասվածապանական թավանական հանքանակ հավատոյի մեզ պամն է։ Կայդարարել ինչ է մեր հավատքը, սելով նորեն դարտերակներ գաղախում են դոնի ինչ է, բայց ամենաշատ հանրածանոտ դարտերակը միածին որդին է։ Միածին որդի է պանդ ասված և ամահեյություն։ Հիսուսի մասին է, թուն որ աստուզմե է գար, միածին որդի, որ միան անցնես, որ աստուզմե մեր մեջ է գար մնացիր, պան տաստված, պան կրապարով, այսինքն խոսք աստուծո, և ամահ էյություն, որ վերջ չունիստուն, հավիդրական գարոր աստվածիստուն, որ հանսնարեր մարմնայս բովա աստվածածնեն, թուն, որ որոշեցիր մարմին աններ, սուրպ աստվածածնեն,
yermişkusen am popohelik mart yegyan mezibes mart voste popohelik orm martes orm gadaryan mart egal mezibes khachetsar khristos asvas metum khachetsar mezi amar mahvam ezmah gokhetser ku mennelovet mah gokhetsis inch keretsik pamna miet isur poyero tutenen tun vor mek antsnes sur piero tutenen vor yerek haydar adaliten asuzo eutian paraboragits enthor vor nuin park unis hor yev sur pokvui getso zmes mezi gyank dur mezi pirge aske vechu sagavakner sksin irents karozdere gartar yev yevs qavutyan as karozdere gdnvin 3-4 sankan badaranki mech Բարձրաբես քանի որ մենք Քրիստոսի ներկայությամբ մեջ մնանք, արիթն է Քրիստոսը խնդրելու բաներ։ Ուրեմն խաղության աշխարհի եւ ուրիշ դերերին վեց ցանգեր ինգես խնդրանքներ գնան եւ ժողովուրդ կբանասխային դեր ողորմյան կամ շնորհյա դեր։ Եվ բադարակիչ սկսեցի երկու աղոթներ գարտասի դեր, ճարճ աղոթներ, որ գոչվին ջաշու աղոթներ։ Առաջինը կսե դերաս վազմել, որը կարողուտ անքնին է եւ պակտան ասանելի, որը ողորմություն տան չափ եւ քրություն տան բավ։ Թուն ով ասված, որ կարողությունը սահման չունի, պակտը ան հասանելի է, ողորմություն չափ չունի, թողությունը սահման բավ չունի, որըս արաբ մարդասիրության դքում թու որ այնքան կսես մարդիկը, մարդ ժողովուրդը, նայած ժողովուրդս կո եւ դաճարս աշուտ, նայիր քու ժողովուրդիդ։ Եգևեցին արժեք չունի, եթե մեծ ժողովուրդ չկա հավաքված, նայած ժողովուրդս կո։ Եթե ասկե վեց ժողովուրդ կամ բադարակին ասաղոտ բացուցած են, բադարակի չեն ցաման գաղոթը, եւ իսկ նայած ի ժողովուրդս կո, դես ասկու ժողովուրդ հավաքված է, եւ ի դաժարս այսուր։ Եվ արա ընդ մեզ եւ ընդ աղոթագիցս մեր առադաբես ողորմություն կո, եւ սկդուրյակու ողորմություն եւ քուչությունդ առադաբես մեզի հետ բահե։ Զիքես վայրեն պարտ իշխանություն եւ ադիրը վայրեն։ Այսպեսով առաջի աղոտքը գվերջանա եւ սկսինք երկրորդ աղոտքը։ Հիմա այս աղոտներու ժամանակ միշտ մեկ բարձրացան չենք լսել բադարակիչի խոսքերը։ Ինչու համար։ Որովհետեւ երկար աղոտներ կան, ուրեմն մեր իեցին սովորություն ունի, պետք է հասկանանք, աղոտներ կան, որ սկիզբի բաժինը բադարակիչ լուրդ դարձա։ Անոր փոխարեն երբ գերկեցվի որ ընդհանրապես բադարակիչի ադ աղոթքի նույնի հետ գախյալ է կամ նույն թեման ունի եւ բադարակիչը միան վեճ մի քայ նախատասություն ունի զի կամ սկիզբի մի քայ նախատասություն ունի վեճ լուրգ մնա լուրգ դարտա եւ երկշախում գերկեն իրենց երկը ասպարակային երկշախում գերկե շարագան ջաշու շարագան Դե տակավոր յաց վայե ճությունս կեցավ Աշարագանը նորեն ինչպես տապորի շարագանը բարձրավես քահանային արիթ դալու համար է որին իր աղոթները գարտա ուրեմն առաջի աղոթքեն վերջի գանցնի երկրորդ աղոթքին բադարակիչը որ գսե որ հասարակած զայս եւ միացայն մեզ ամենեցուն ուսուցել աղոթել եւ զերկուց եւ զերից միացանելոց հանուն կո ըս խնդրվածս բաքևել խոստացար Թուն ով Քրիստոս որ մեզի սորվեցուցին որ հրաբարակալ աղոթենք եւ ճաշենք եւ խոստացալ ուր որ երկու օքի կամ ավելի խնդրեն քու անլովդ բանը ատ խնդրանքը պիտի գդարես Թու եւ այժմ ըս զարայից խոս ըս խնդրվածս արի հոգու դն գդարյա եւ հիմա դե ես կանան իրենց անլով գաղոթեմ քեզ քանի որ իրենք հավաքված են ոստել գաղոթեմ որ իրենց խնդրվածները բարգեւես իրենց Շնորհելով մեզ այս հավիտենիս սկիզբություն քո ճշմարտության։ Մեզի շնորհելով քու գիտության ճշմարտությունը։ Ինչու աս արդարությունը, որովհետև սա տասդիերակ չգան բաժինն է, սա բադարակ խոսքի։ Ասա բիլգսենք աստծո խոսքը ավելարանը հին դրագարանը, խոսքը ընդհանրապես քարոզը գտնի։ Երևա պարզը նաև մեզ շնորհե, որ գիտնանք քու massiv ճշմարտությունը։ Զիփարերան եւ բազում օր մեզ ասված եւ քեզ վայրը փարքի վայ ազագաններով գվերչանա ասիրորդ յենտապաժինը գսկսինք երրորդ յենտապաժինը որ գոչվի փոքր մուտք
gam mut jashu. İnçuk sen poker mut, vore de unik uriş mutkna, vore goşvi medz mut, vore ne sigihi mutke. Bas ason inçi mutkeren, poker mut, medz mut, Kristosi mutkne mermetsiyener. Yegevetsin gıtide as mutkere, vore bes Kristosi mutke mermetsi. As barakayin Kristosi bidimedne, ir hoskov, surp avedaranov. Anor amar as bahun sargavakter, badalakiçi hokeves ye mamnabes, Gbadrasvin sigi de perelu hamar. Badalakiçi avot mı gıgarta, vorun verçi sargavak gise bros hume hunaren parmen lav gila solvink, bros humen hunarenov gışanage yegek uşatrütün önenk. Soyon attentif. Ete Paris ertak aeroport gam gav Gnatski destek misin? Soyon attentif. Let us be attentive. To özgüçlem, to lesenk şutyam. Saya broskumeyi funksiyonası. Ya gör lesenk broskume, kentre bir arayet mi xosik aylevers, kam tiyer mobilyeri mi nayetsek, ayl uğagi xoranin nayetsek, vore vedev lurç mamı bilirla. Kristos bilim ötne, her vapar broskume. Ya broskume hem veçi sargavakı, gam hoke voraganı, Avedarani kirkı, avedaranı vor Kristos'i hoskernen, ipsisima verba, asken hindi da garamesh dön asvats hosere, pas Kristos'i pun hoskere çen. Avedarani meç, Kristos'i hoskere kırvazen. Hele valad, avedaranı men kurani vrak gitskenk, yev gıparsasidenk ays bahun, yev tapore gıskisi. İnçu gısvi mut vorevedev hin orerun, badarakiçı, sargavakneri, Avedaranov aysaden nes gümündeyin meşteven horan gelmeyin. Mut kira bez fizik abez mut gümüner. Hima aile ve soru menkunin badrastagan pajina, artem badrakiç veriyelerse, ulemen sargalak avedaran gamle badrakiç timatzen, gıtarna bu kadarın badrakiçi güda. Kiç mi animas bam mene bayz, inçü egeretsin bahadze az şarjuma. Vor mezi işetine, vor hima hokebez, merdere bidimitne ir hoskov. Anon amar svayon atantif, bros hume, zbuşerek el nesetsek. Yem aş adena tapori mutke, kani vol ima Kristos bidim ödne, uren yegeretsin bel hayrere hiyanari cevomu, mez gıdanin tebi azzo kahı. Men gartatsin Yesaya markareyi vetserot luk ete giyşek. Ete çek işer, YouTube katsek, nahkin tasakosutunları. Yer çezisi içpes, Yesayan gıbar geratsine azzo kahı, parçı dermi, Boruşuç miş reştanları götürçeyin vets telerov yev naif hun gvar ver yev reştanları asvaz gbaşteyin selov surp, surp, surp der zorut yans. Yev as nakatasyonu mer badaraki meçkoye çor samtam gırnıvate. Orada menk azzo kahi şuçtenk. Miş del mi gıse toh reştanları mezmiyanan, reştanları meziyeden. Tokreşlerle bizim yana miyasin sen sup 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 yevin serof pesin yevin kerof pesin miyat sayın sır pasat tutyan diye veren yekşahup pesu parça sayın soprano yerken bu yevin sup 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 dez dolut yans yesayi meç yep ne oreşler ne razı kahin yerken mehali radi aradın yevat sup sup endmanat sadece sup pasvat sup yevizor sup yevamma vur her yer liberalot vormiyamız. Եվ ասի հետի գրնվի երեկ անգամ, անումար գոչվի երեկ սրպյան, դամ տրիսագյոն, երեկ անգամ սուրպ, միրին ադերը սագավակը և թվիրները սագավակները տապոր գրազմին, շատ գարևոր է այս տապորը, տապորը դարաշնորդ է պուրվարագիրը, İnçü verpes mezarvadi mezarvad Kristos nergiyatsine. Yev uka meşter gelle, yev ayev sor meşter gelle, pulvaragir yegrotagan bitarla, gare vorçe. Avedaran meşter o meşter uka verge hane. Vore himasi Kristos egan vermek için var ama men yerkenk avedarani hamar vol nergiyatsine Kristos, surp asfad, surp yevazor, surp yevamma, yerek sırpiyan asyerge. Kristos egan il hoskov mermesi, bini pazmi horani vra. Badaraki çıkanı yev kirk gitti horani vura. Aşsır da ağıt mı vol badaraki çıkarta
երեք սրբյան հետ կապված արախ ու ցեզի գարտամ ասված սուրբ թուն որ սուրբ ես եւ ի սուրբս հանկուցյալ որ սուրբերու մեջ գտնագիս եւ երեք սրբյան ցայնիվ սերով պետ կովենս քեզ եւ քերով պետ պարապանեն ինչ որ թուն որ քու կահիտ մեջ ռեշտակները սերով պե եւ քերով պե ռեշտակներու խումբերեն քեզ գպարապանեն եւ ամենայն երկնային զորություն քեզ երգիր բաքեն եւ ամեն զորությունների երկնային քեզի կբաշտեն մի բաքեն որի չկո է իկո ազեր ամենան որ թուն ստեղծեցի ամեն ինչ ոչինչ է էքս նիհիլո որ արարեր զմարտս բադերիկո վիլմանության ասամնալ ասվածություն չեն մեջ բերումներ են որ մարտ ստեղծեցի քու նմանքյան ոչ թե թեմքի նմանքյան այլ քեզի բես որ գնա ստեղծե որ գնա փրկվի եւ եթե հավանացիալ յակ մաբրի իրեն մեջ մենք դսկան եւ դստեն քու ներգայություն որպես սուրբ մարտ Եվ ամենան շնորհիվ զնա զարդերին շտոպտերով զարդարեցիր և ուսուցեր խնդրել զիմաստություն։ Եվ անոր սորվեցուցիր, որ իմաստությունը պնդրե և խնդրե, ահավասիք թե ինչու աս աղոտ գարվորը, մենք իմ ահավակված ենք առաջի պաժնին ավետարան լսել, Քրիստոսի իմաստությունը ստանալու։ Եվ ուսուցեր խնդրել զիմաստություն և զկորություն, զկորություն ու իմաստություն դամ Եվ ոչ անդես արարեզ մեղությանը եւ մեր անոնք որոնք մեղավոր են հենց չանդեսեցի չսիրան զզվան ներված են չզմարը վսկացեք այլ այլ եթին վերանորա ավաշխալություն պրգության արը անոնց արի արի դվիր որ ավաշխալեն եւ պրգվին որ արժանի արեզ մեզ որ հիմա մեզի այս որ արժանի իրիր ես նվաստացյալ ազագան մնացի մենք որ ստոր ոչինչ են քեզի համար եւ զանարժան ձարայսպը ձարամը որ քեզի անարժեք է ձարադեր գա որ չեն ձայները դրոցի գետան կը ճաշարաններ սպասավորներ գան իրենց ինգեներ խոսին մենք սպասենք բաժակ մի քիմի կա սպասես սպասես ուշ բուկա որը դա մարտի իր քոչը չի գտնել ուրեմն մենք ազո համար ներգաղթելու անարժան ձարաններ որը մենք պետք է ազո խոսքը կարոզենք վգայենք դարածենք աղքատներ օգնենք եւ այլն բայց մենք մեզ մեջ շատեր կոնե դրես ցուկ չեք անոնք որ այսօր տասօսին չեն լսել անոնք անարժան ձարաներն այո ձարա են բայց ազոմա ինչ լսում որ ես ձարա շատ խոնար փամն է հոգևոր ի ժամու սասմիկ թու որ մեզի երի աշ ժամուն գալ արաչի բարատ սրբության սեվանոկո ավասի կուրիշ պաստը որ բադարակի աղոտները սեվանի շուրջ լալու համար է մենք հիմա գոքանք որ դրում ես արժանացույց որ կանք քո սեվանիտ արջևը Եվ քեզ աղոթներ մատուցանենք։ Ընգալ իբերանո մեղավորածս։ Ընդունիլ մեր մեղավորներու պերանգներեն զերեք սրբյան օրդությունը։ Աս երեք սուրբերու երկը որ երկենք եւ բահյազ մեզ քոյին քաղցությամբ։ Թող մեզ ամենն անցանս մեր զագալի զգամա եւ զագամա։ Սրբյա սոքիզ միդս եւ զմարմինի շնորհյա սրբության բաշտել քեզ։ Խնդրանքները որ մեզի նորոգես մաքրես սրբես Եվ առաջանցնես, որ ստանամ քու իմաստությունը։ Ոս աղոտ կշարունակե, բայց թուք չեք լսել աս աղոտ ամենա, որովհետև Սուրբ Աստվածի երկեցվի, եւ Սուրբ Աստվածի երեք ամբրինվելու անդեմ բադարակիչ ասի գարտա, եւ որ աս Սուրբ Աստվածի վերջանա, սակավակտերը ուրիշ շարկ մը խնդրանքներ գնեն։ Եվ երբս խաղութ յարս դեր աչես սուրբ դեր խաղության համար թող աղոթենք մի դրոջը։ Բասը խաղության ամենաաշխարհի եւ հաստատության սրբոյի եկեղեցի աստման համար եւ աղոթենք դեր որմիա։ Բասը ամենասուրբ եւ ուղափար եպիսկոպոսած աղոթենք մեր եպիսկոպոսներու համար երևակայեցեք։ Ոս ֆրանսեր աղոթեն իրենց առաջնորդի համար եւ ամեն թեմ պետք է աղոթի առաջնորդի համար նաեւ ոչ թե միայն եպիսկոպոս, այլ նաեւ իրենց մեր քահանաներուն, որ անոնք իմ առաջնորդները ամեն դիգեցի մեջ կանան առաջնորդն էր իր ժողովրդին։ Մեր անշուշտ ընդդան մեր հայրապետին, դիգեցվող քրուխ, մեր հայրապետը Մարաթոս Պեշմիազին, նորին սրբություն, Կարեկին Գրոտ կաթոլիկոսին համար, եւ մեր բադրիարքներուն եւ միսերուն, բարեբաշ թագավորներուն, նույնիսկ հոգվոց ցանկուցելոց անոնք, որոնք այլևս մեզի հետ չեն ֆիզիկապես, որովհետեւ վախճաներ են։ Աս խարոզները գարտալու ժամանակ բադարակի ճիրավոտ կվերջացնեմ։ Երասված մեր սպասգադարալ զաղաչալս մեր ցերկերը կփանա։ Իմ ցերկերս բազուկներս տարածած կաղոթեմ քեզ։
Զավաչանս, Զավաչեն, Զարայիցկոց, քու իր մասին երրորդ անցով խոսի։ Ով ասված, քու Զարայիթ բազմադարած աղաչանքները վերն գալցիս եւ ողորմեսիս։ Ընտունե եւ ողորմե, ըստ քու մեծի ողորմության պետ։ Ըս քտություն քո արաքյայի վերաբերքու, ներողությունը քու քուտը քու ներողամիտությունը մեր վրա վերգե եւ ամենայն ժողովրդյանս որ ագն ունին արիքեն արադ ողորմութը տեսան ասամե ժողովրդին որ աչքերին վեր գսպասեն քեզ մե քու ողորմությունը քերեցիկ աղոտ ունես սիրելիներ Այդպեսով գրեցնա երրորդ ենթապաշինը քետեվերսա տասախոստյուններ չորրորդ ենթապաշինը ներծումներ հիմա որ Հիսուսի խոսքը եկավ, կամ Հիսուսի գավ իր խոսքով, ավետարանը, ավետարան տրվեցավ, վարին կգարտացվին երեք ընթերցումներ։ Առաջինը հին կդագարանեն, ընդհանրապես մարգարեությունը, որ կապ ունի անորվա դոնի հետ, կամ Հիսուսի դաստիարակության հետ։ Երկրորդ կլա Բողոս Արաքյանի ներողություն։ Երկրորդ կլա մարգարեությունը հին կդագարանեն, Եվ երրորդ գլա Արաքյանի թուղթերը, Բողոս Արաքյան, կամ Պետրոս Արաքյան, կամ Հավոբոս Արաքյան։ Այս երեք հատմար վարեն գարտացվին, որովհետև մակարեներու եւ հին նվագարանի հեղինակներու խոսքերն են։ Այս ադեն ժողովուրդը գրնա նստին, որովհետև Քրիստոսի խոսքը չէ։ Չորրորդ քիրքը, որ գարտացվի վերեն, ավետարանն է, որ կգոչվի ավետարան ճաշու, այդ քիրքը, որ սակավակ գրեցին է, որը մեջ Քրիստոսի խոսքերն են։ Այդ ավետարան գարտարան առաջ, նորեն սակավակ սեր, ալելույա, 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 օրդի, ալելույա, ասիր ազոտ պարտ դվեք, հալելու, երջանիք ձայն աղմուկ հանեցեք, Յահվե, Յահ Աստված, հալելույա, Աստուծո, ուրախ ձայնով պարապանեցեք, Ուրեմն սակավակ կսե ալելույա օրդի, օրդի հունարեն ոչ թե որդի բառը, օրդի հունարեն նշանակե ոգի գեցեք։ Օրթոդոքսա, օրթոպեդիկ, օրթոգրաֆի վան, ասեն ուղիղ, ուրեմն ուղիղ գեցեք, որովհետև հիմա թակավոր, թակավորած մի խոսի ձեզի հետ։ Ուրեմն ալելույա օրդի, այլ մարդ ոգի գնա։ Բեկչուրիկ նայք սրպազանին նամ կանային, եվ որ գրսեք օրդի, ոտի գեցեք, որեմ ինք հրամման ադ է, ոտի գեցեք, որեմ բադարակիչ ասպահուն, որով դեր բիտսկսի Քրիստոսի խոսքերը մեզի ուղվին, գտարը գորդներ մեզի, խաղաղություն ամենեցուն, թո Քրիստոսի խաղաղությունը ամենութ հետ է լա, որում բալասխանի ժողովուրդ եւ ճախումբի ցանով եւ ընդ հոգվիտքում եւ քու հոգվիտ հետ թող լա Քրիստոսի խաղաղությունը սակավակներից են աստուծո երգիր բաքես սուրբ մամրասվածած հրաշքի գանարեց եւ Քրիստոս մեն մեջ մի դիքը դիր խոսով եկեք բաշտենք իրեն երգիր բականենք եւ ամեն քսալ խոնարինք անոնք որոն գնան մնանից ձունգի քան եւ ճակատի միջեր քերի միջեցնեն եւ վեճ եւ շախում քսե առաջի կոդեր ով դեր քու թիմաց դեն ձունգի ուկանք կամ դի խոնարինք որուն սագավաքսե բանասխանե երգյուղածությամբ լվարուկ լվար պայ դրուսանագեն լսել եւ ոչ թե լվար Երգյուղի երգյուղացության ասիկեն զգուշության վախով, հարկանքով, լվարուկ զգուշության լսեցեք։ Երգյուղացություն գնա, որ իմա Հիսուս պիտքոսի։ Եվ սագավակը կամ կանա, որ պիտ գարտա, կսե սրպո ավետարան իս Հիսուսի Քրիստոսի, որ ըստ Մատեոսի կամ Ղուկասու, ուրեմն գայդարերը, որ ինչ որ պիտ գարտան, ցեզ Հիսուսի խոսքերը, եկած են մենք 4 ավետարաններ ունենք, այդ ավետարան մենք նվեգին, կամ Մատթեոս, կամ Մարկոս, կամ Ուգաս, կամ Հովանես, եւ քանի որ Քրիստոսի խոսքը առանց միջոցով Ուկամեզի, եւ ցախում քսեն Բարքես դեր Աստված մեր, քեզի փակ ով Աստված, որ ցու մեզի աշանցիր Քրիստոսի խոսքերն ասելու։ Սակավակ դորեն դես շատ մի ոգևորվիկ, պրոսխում է, դորեն ասքին լուրջ գեցեք, եւ լսեցեք, որ դարոր կամ բիլա, եւ ցախում ամենուս գիշեցնե, հիանալի արդարությունը ասե աստված, աստված ասում է, աստված գխոսի։ Եվ ոչ թե այս է աստված, այս չի աստվարակային, կրապարով ասե, այսին գսե գխոսի, ասե աստված, աստված գխոսի իմա,
Asvas kosume. Ivan Oramar, ինչ պես անցան ծեսի որ սակավակը գարտա վերանը, մետ կենթանաբես քիրքը իր երես զածգե. Եվ որ շանամ սրփո ավենարան իս Հիսուսի, այլ սրփո ավենարան իս որ դեպ ժողովուրդ մետ կենսեն Հիսուսի խոսքը. Եվ որ նային սակավակի տեմքը. Եվ ասա դեն կարևոր է ամեն մարդն թեմի ավենարանիչ ավենարան ընդերцоվը. Որև հոնե իմա գետրոնը լիտուրգիային ասված Քրիստոսի խոսքերը հոնեն. Ասեմ որ ասքի առաջ միջև ավետարանի գարտալը հին աս բադարակիտ բադարակ ծերակիմներ գսեն ընտերցումի ժամանակ կահանան խորանը գծկե ու կա ազջանի վրա գպազմի։ Որև այլևս իմ կոնդեր գետրոնը չէ այլևս, ազո խոսք գարտացվի և վերջը Հիսուսի խոսք մի դիտերցվի, մի դիերկեցվի։ Ուրեմն նույնիսկ խորան է, ես անցամ գտարնամ բադարակի չի գնայի, ավետարանի գնայի, ով պիտ գարտալ։ Բայց ասին այլևս գետրոնը հիմա կահանան չէ, որովհետև Սարգավակ գարտով Քրիստոսի խոսքը որ ավելի կարևոր է։ Ուրեմն ասե Աստված, ասված գսե եւ Սարգավակը սկսի գարտալ ավետարանը։ Ավետարանի երկեցվի, որով գուզեն կարևորություն դանք ավետարանին, փոխանակ ասենքե միան գարտացվի, որ հին դագարանի կամ արաքյալներու նամակներու բարական է։ Ընդհանրապես իրենը մեր գեղեցկու մեջ ընդերցում են վերջ, չորս ընդերցում ասի, երեկ հավարեն, ավենդարան է վերեն, ասկե ետքը կարոզ կդրվեր։ Որև կարոզը պացանությունն է այնովա ընդերցումներում, կահանան կամ վարդավետը կամ սրպազանը պետք է այլ ընդերցումները գավե մեր առորյա գարիկներու հետ, վիճակի հետ և փորձալով մեր հավատքը զորացնել։ Բայց քանի որ մեր եկեցի մեջ ընդհանրապես ասադենը եկեցի որ գալի 110 կամ 20 դոգոսը եկած լինան, շատերը ուշ ու կան, մնան մանդանոն, որոնք հոգյանքի սխնդրեն, ոման ամենավերջին ու կան, դժբախտաբար եկեցին ստիված քարոզի բահը փոխած է։ Շատերը գնեն հայրների անեն, որ ըստ իս շատ մեծ սխալն է, որովհետև մի տեսնակ, որ աստվածաբանական հարաշտիմությունը գա դոգմատիկ վարտաբեդական ասին գսկսի մեղավոր վարեն վեր գերնանք ազոներգայության մեջ հավարան եւ ես կամաց մաս գաստինք գանտիկնին որ ասո գրիսենք հայրմեր ոք կոնդա գերանք մենք հայրմեր դարաչ կարոզ գուտանք բադարչ տարա իր խոսքեր ես ես անցամ համա համացան չեմ պետք է շարունակվի բադարակը որ ասկե մեջ պետք է հավորդություն գամ պետք է ուղագի ընդերցումեն վեջ բադարակի չտա կարոզը դամ պետք է բանակի հաղորդեն յետքը բանակություն մտրվի արգե յետքը կարոզը դամ։ Ասեմ, որ մի քանի զուխեր ուր, որ ես զարայած եմ անցալ, 30 դարին են տացքին, որ ես չվիրնակ կինդալ ճիշտ ուր, մարդի գնեղվեր ես սկսա ընտերցունեն վեջ կարոզը ստամ, անամ կիներ սովորությունը, մարդի կանկադեցան, սրպազան մենք հոնչենք, գսենք սիրելիս, որ մի ավել լավ է, ես ավանդությունը փոխեմ քեզի համար, դամ տուք շմգիրալի որ շուտ արդնաս և կաս բանարակին։ Որը բադարակի մեջ, բադարակը կարոզը գլա սուրբ քրկի ընդերցում են յետ։ Կարծեմ անոքու դեսենս, որ ես չշայեցա, վնասվեցա, եւ մի քանի շաբաթ վերջ ստիպված կարոզը սփոխեցի ամենավերջին, եւ մարդիկ շատ ուրախ են, որը ոմանք նույնիս կարոզը աման ներս կմնային, վերջ դուրս կգնային, բայց կարևոր հարցն է, մենք հավաքական որպես ազգ պետք է մտածենք, եթե բադարակ ուզենք բային մեր ավանդական բադարակը, պետք է ներգրավենք նախ Քրիստոսի խոսքը լսելու ասե Աստված, ապա այդ խոսքի մեկնությունը լսելու, ինչպես սպասան կամ Բարտաբեն մեզ պիտի կարոզի։ Այսքան վերջուկը հանքանակ հավատով, քանի որ ասի դասիարակչական բաժինն է, խոսքի բաժինն է, հոս մենք միասին հավաքվինք և գարնահայտենք մեր հավատքի հանքանակը, ինչ շատ որ մենք հավատանք։ Անորոգեցենք հավատամք, հավատամք, որ առաջի անց հոգնագի է, մենք կհավատանք։ Եվ ասել գիշվի երեք կարևոր կետեր, կհավատանք Հայր Աստված, որդի Աստված, Սուրբ Աստված, ապա կհավատանք մեր եկեղեցին, որ Քրիստոս ստեղծեց, եւ այն եկեղեցին միջոցով մեր մերքերու կաբություն, հավիտենական կյանք եւ այլն։ Այս հավատամքը գրված է հին օրերուն Նիկյա ժողովի մեջ 325 թվին, մեջ ավելացված եւ բրամփաներ, մեր հավատամքը վերջնական ձևով հասել է 5-րդ 6-րդ տարում եւ կորզանցենք միջև այսօր հավատամքի մասին հատուկ քիրք մը պատրաստած է մեր թեմը արդեն հրադարակված է գնանք
կիրքարներ հավադամքի մարամասության մասին խոսիև ինչպես կորզածվի եգերեցի մեջ, ու եմ հավադամք կգարտացվի։ Հավադամքն ար սիրենել մեր արդայությունը մեր հավատքին, բեք չունիք սենք հավադամք, որև անձը կսե, որ ես կհավադամ, եվ որ մեկ մեր կաղաքացի գլլա, երդում գնե, ես երդում գնեմ, որ բիտ ձարա եմ, աս եկ իրը, իր զորք և այնն, աս բարակայ մենք սենք մենք կհավադամ, որ մենք աշակերտներն են Քրիստոսին, աստծո հավատացյալներ են, աս պետք է մենք հայտարարենք ուրախությամբ, եւ կարեւոր է սիրելներ, որ մենք իմաստը հասկանանք, անիմաստը, եթե ասենք հավատամ, իմի ասված, հայր, ամենակա, առանց գնալու ինչ կսենք։ Անցյալ 30 ձուխերի մեջ որ ծառայած եմ, նորեն ես ուրիշ սովորություն ունի, որ հաջողեցա, բայց ֆրանսա թե չեմ լաց, որ ֆրանսայի մեջ ուրիշ խոչընդոտներ ունի, կուզենք նախ անոնք հերքել վերջը ասկետի անցնենք։ Հավատամքը լավ գլասիներ, եթե ժողովուրդը կարտա, առանց երկելու։ Գաթո գիրեցին նան դրա, եթե մենք գնանք միասին, ձենք հավատամք, իմի աստված, ի հայրն ամենագալ, ինչ չլավոր գրնչեք, իրեք, առար իչը մենք գհավատամք, մենք առանք չմը, մենք գհավատամք, բայց մենք ժողովուրդը պամը չենք սել, վերը սակավարը, պարձը ծանով գախում ունի, ով երեկեց, ով ով սկսի, հավատամք, այդա, պարձը ծայ պետք երկեն, ատ ծայնով, եմ մենք նստինք, թատորի վես կրտենք, այդ դղան ով է, ավ ծայնով, բայց մենք պետք էսենք, հավատամք, մենք գհավատամք, անոր համար ես անցամ կարձեմ, թեև ասի չեմ, եթե մեր ժողովրդի ավանդյան մեջ եղած ենամ ոչ, լավ գլա ժողովուրդը թիվ գարտա հավատամքը, հավատամք, իմի աստված, ի հայրն ամենագալ եւ այլն։ Հավատամքին մեջ երկու բարբերություններ կան, մեկը Եփեսոս ժողովի հայրեր ավել ցուցած են, նուզովքի վեսպամնե, իսկ երկրորդը սուֆիկո լուսավորչի վրա գրված է, երկու անգլիսեն անոնք, որոնք սխալ բաներ գսեն, որ Իսուս ասված չէ, կամ Սուրբ Հոգին ասված չէ, կամ հավիտենական չեն եւ այլն, անոնք մերժե Սուրբ Եգատողի եկեղեցին, մեր եկեղեցին, մերժե աս ասվածները։ Այդպեսով գասինք սիրելներ մյուս ենթապաշնին, որ վերջավորության աղոտն ու քարոզներն են։ Հիմա որ այլևս ամեն դասերակչական բաժինը վերջացավ, հին գնդակարանի և ալակյաններ նամակները կիրքեր գարտացվեցան, Քրիստոսի խոսքը լսեցին ավետարանի սարգավակեն, բադարակի չիր քարոզվա պացադրեց մեզ, անգերջ ամենք սար միասին հավադամք եսինք, հիմա բիտի վերջան դասերակչական բաժինը։ Կարևոր գետ մգաոս սերցիրներ, դասերակչական բաժինին ամեն մարդ կնա մասնակցի, լույս հետե Քրիստոնյա չէ, եթե ուլիկ իսլամ ինգեր, կամ հրյա, կամ աթե, մենք ուղեր ուզեքա, աս բաժինին գրնա, եթե ինքը չը վիրավորվիր, գրնա նստե և լսե աս բաժինը, որ է դասերակչական է, եմ մենք աղոտեն ասված, որ ասված մեր մտքերը պանա, մեր շնչը մեզ, և դասերակ է։ Ասկե երկրորդ բաժինը, որն է Սուրբ Հաղորդությունը, միան նգրդված անձեր կմասնակցին, անոր համար քիչ է ցագավակ միսե, մի ոգերախայիս, անոնք որոնք աս խումբերուն գբադյանին, արդրունս երեք և աղոթեցեք, կացեք եգեց են դուրս և աղոթեցեք, ասոր մասին կարշվատ պիտի խոսինք, նորեն մարդիկ, որոնք աս խոսքեր ստեցին, ոման գիրավորվեցան ասյուն փոխանակ ժողովուրդ, ներսրագրին ժողովուրդ դուրս կանիք մենք, այ եթե չես հավատար Քրիստոսին, եթե մգրդված չես, ինչու ուզես Քրիստոսի հաղորդության նգալ դասի մասնակցիս, ինչու։ Թունքնավոյ է վերինգերակցությունը, որ թունանդոր անդամ չես, եվ ես է մետիր ես ուզեմ նստիմ ձեր ժողովի ոչ։ Սկիս պեկոնը մենք ժողովրդավար եգեցիք մենք, սկիս մի պաժենին եմ նասկալ, եվ որ նստիր լսե Քրիստոսի խոսքը դեր շնչվի գայ տարցի գուկաս։ Իսկ եթե աթեի ես կամ լայիկ պաշտամունք մոնիս եվ այլն, խնդրեմ, աս պաժենին վերջի գնաստուս ելեր, որ Քրիստոնյաները, որ գավադան, որ ացիգի մեջ Քրիստոսի ներկայությունն է իր մանը վարյան, անոն բիդի մնան, որ աղոտեն էր սան հաղորդություն։ Անոր համար է, որ բադարակիչը աս աղոտ կգիսե, որում վերջ բիդի ժողորդին թուրս արձագի անոնք, որոնք Քրիստոնյա չէ։ Ուրեմն, բադարակիչը աղոտելով գսե, դեր մեր երբրկիչ Հիսուս Քրիստոս, որ մեզը ես ողորմությամբ և առատ բարքևով պարարտյանքով, որ թու կոյին գամավ իժամուս հասմիկ, համպերեցեր չարճարանած խաչի և մահու հաղաքս մերած մերոց, և բարքևեցեր առատ ավես բարքևետ հոգույի սրպո երաների աշարակերություն։ Հաղորդ սարա եվ զմեզ դեր առաջեր պսկեզ ասվածային բարքևածը,
Սողոթյան մեղած եւ ընդդեմություն օկրուի սրփո որբեսի արժանավոր գեղիցու քողոթյան բարավորելիս քեզ ընդհոր եւ սրփոքույտ արժին երմիշ ամեն առաջի բաժին ավոտքին ձաձուգ է եւ բադարակիչի գսե ով դեր ասված քու մեզ ողորմություններով եւ քու բարգեւներով արատ վրգեմես այս ժամուն որ մենք հավաքված ենք աստնի ժամուն որ քու չաչանի ժամն որ գեսոլվա թեմեր եպիսուս քրիստոս խաչեցին քու չաչանից այս ժամերուն մենք գիշեն քեզի եւ դավոթեն որ քու ներես մեր մեղքերը եւ ինչպես քու արաքյալներուն ուղեցիր քու հոգին եւ նորոգեցին ապեսար վրգեմ մեզի համար այսօր եւ նորոգե մեզ Բարձրացան գրեսեք որբեսի արժանավոր գեղեցիկ որբեսի արժանավոր լանք կողոթյունով քեզ բարավորեն հոր եւ որդի Հիսուս Քրիստոս աշմիմիշ արդյաս ավդեից ամեն ինչպես սովորություն է երկար աղոտներում մեջ բադալակի չկտանա եւ ժողովրդին խաղաղություն ամենեցուն գսե եւ տան շարունակի աղոտքը խաղաղությամբ քո Քրիստոս բրգիչներ որի վեր եք անձ ամենայն մի դսիլս պանս ամրացոզ մեզ եւ աներգյու բահյա ամենայն չարե Հավասարյաս մեզ ժշմայների բակուսկո ոլոքոլիչ մանտան, ուրեն աղոտն է Քրիստոսի խաղաղության համար, որ աս Քրիստոսի խաղաղություն ուր եմ են ամենուս վրա, եւ մեզ արժանացնե, որ հավասարը լանք ժշմարիտ հավատացյանները, որոնք իրենք անտատար երկրի բակեն աստուզո, բասըն ձի ամենասուրբ երորդության վայրը պարկի շանքին են բադիվ, աժմ եմ իշտ ավիդյան սավիդենց ամեն, այս ընթացքին սագավակներ նորեն շարպմը կարոզներ, խնդրանքներ կսեն, որով Քրիստոս եկավ իր խոսքը լսեցինք նույն եւ եւս խաղաղությանս ձեր աչեցուք եւ եւս հավատով աչեցուք խնդրեցուք իր յանը ասում խնդրենք աստուծմեր եւ մեր դեր մեր Հիսուս Քրիստոսե այս ծառայության ժամանակ ժամուս պաշտպան եւ աղոթից որ մեզի արժանի ընդունենե մասնակցելու եւ իր օրհնությունը ստանալու եւ շատ շարունակվի Ես ժամ սուրբ բադալակի սիր զարաչկա օրը սաղության բնցանել։ Այս սուրբ բադալակի ժամը եւ մեր դիմացվա օրը խաղության անցնելու համար եկ աղոթեն Քրիստոսի եւ այդպես շարք է շարունակվի։ Միջ այդ քանան իր աղոթքսը միջ վերջի մասը, որ կախածել համար, որբեսի ագե վերջը քանան բարձացան դսե այդ խաղության քով Քրիստոս բրգիչմեր որուն վերջավորության ասպաժինը գպատվի, ամսե օրդնյալ դեր մեր Հիսուս Քրիստոս ամեն, եւ սագավակսե օրդնյալ, եւ բադակշի սանքսե դեր ասված օրդնեսցե զամենեսյան, ամենուն օրդնե, որ վանացվեն ոմանք հիմա թուրս պետան Քրիստոնյա չեն, ունեմ են, ով դեր ասված օրդնե ամենուն, եւ այդպեսով առաջի գարեգոր պաժին բադալակին, որ գոչվի բադալակ խոսքի գամպանի, իր նրումին գաստիսիներ, գվերջանա, Ասկի վերջը կարշապատ բիդի գարտանք Սուրբ հաղորդության բադարակ վերգորդ պաժինն է։ Ուսամ աս խոսքերը և աս ժամի ծիզամար օգտագար էր սիրիներ, եթե արդյուններ ունիք խնդրեմ թիմեցեք իմելով կամ ֆեյսբուքով և սիրով փորձեք պատասխանել ձեզ։ Շնորհակալություն, Տոնդիրոջ սերը, խաղաղությունը և օրհնությունը մնացեզ։